Սեղմ եք հենց այս կոճակը, եթե ցանկանում եք առաջինը տեսնել այն տեսանյութերը, որը կիսաբաց լուսամուտները պատրաստել է ձեզ համար։ Իշնում ես դուս, թղամարդկանց պապերոս է ուզում։ Եվ ծխում է, եվ խմում է, ամբողջ օրը քնած է։ Գնում է դուրս, ֆրֆրում է, հալեսատուն, ոչ մի բան չի ասում, որտեղ է գնացել է։ Անթափ երեխաներին ինքը տեսում է, Արտյոմը վախեցած է, մեռերը, ուսիները տեսնում։ Բուրջում ես ինստիտուտում եմ, եմաց։ Եմի պրավա։ Դուրս է գալի երեխեքին գիշերով հետը տանում է։ Դուք երեխաներին հայտարարեք։ Դուք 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 պոնյատնա։ Իշտում է փողոցը, տեկլորանում է, իրաստեն ունի, գալիս են, վախացնում են։ Այս տեսակ մարդը հասարակությունում զենք է։ Անկանխատեսելի կրակա հերթերով։ Մղձավանջի գրկում դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։